Սնունդ որն անհրաժեշտ է անպայման կիրառել ժամանակ առ ժամանակ. Պիստակի առողջարար հատկությունները. Պիստակի օգտագործումը կօգնի կանխել շաքարախտը, սա փաստում են իսպանացի գիտնականները. Պիստակը հարուստ է արժեքավոր չհագեցած ճարպերով, այն կարող է օգտակար լինել հատկապես նրանց համար, ովքեր արդեն երկրորդ տիպի շաքարախտի զարգացման շեմին են կանգնած. Շաքարային դիաբետով տարապող 54 հիվանդ մասնակցել է հետազոտությանը 8 ամիս միջերկրական դիետա պահելով։ Նրանք միևնույն կալորիականությունը պարունակող սննդամթերք և օրական 57 գրամ մոտ 60 հատիկ պիստակ են օգտագործել։ Արդյունքները ցույց են տվել, որ փորձի մասնակիցների քաշը չի փոխվել, սակայն պիստակի առկայությունը իր պտուղներն է տվել, նվազել է շաքարի և ինսուլինի մակարդակ նարյան մեջ։